Это одна из моих любимых песен, и это не важно, на каком языке я пою, главное, что от души. Я буду петь с группой «Горячий шоколад». Девушки классные, очень клево поют. Мне очень приятно. Որպես երաժիշտ ես շատ լավ եմ ընդունում և շատ լավ եմ վերաբերում, որովհետև նախքան իմ շոու բիզնես մտնելի ես երազում էի այդ պրոյեկտում երգել։ Ախ, եթե դու հեռանաս, սև աչքերս մոռանաս, հաստատ գիտեմ սիրել ես, բայց համարը լրել ես, ախ, եթե դու հեռանաս, սև աչքերս մոռանաս, հաստատ գիտեմ սիրել եմ, բայց համարը լրել ես։